Մութն ընկնելուն պես Երևանի ամենաինտրիգային փողոցներում նրանք սկսում են իրենց աշխատանքը։ Հայաստանի առաջին տրանսգենդեր կինը մերժում է այս մասնագիտության հին տերմինը։ Ես ձեզ ամենաառաջինը խնդրում եմ օգտագործել մարմնավաճառ բառը, օգտագործել սեքս աշխատանք կամ սեքս աշխատող։ 2018 թվականի առաջին երամսյակում Բերմանը ենթարկվել 125 սեքս աշխատող, երկրորդ երամսյակում 224, իսկ երրորդում 393։ Եթե փողյալ անձը զբաղվում է մարմնավաճառությամբ, ապա Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով սահմանվում է, որ հետևյալ անձը ենթարկվում է վարչական պատասխանատվությամբ սահմանված նվազագույն աշխատավարձի 20-ապատիկի չափով։ Ոչ մեկ իրավունք չունի սեքս աշխատողին ասել, ես քեզ կտուգանեմ 100 000, 500 000, դու պետք է փոխվես և չզբաղվես։ Ինչպես տեսնում ենք, ոչ մի դեպքում այդպիսի բան չի եղել։ Ինչքան էլ մարդուն դուգանել են, հետո հաջորդ երեկոյան նորից մարդը սեքս աշխատանքով զբաղվել, այսինքն այդ ֆինանսականը զուտ գնում է լցվում է Հայաստանի Հանրապետության բյուջե։ Եթե հասնում է բյուջե։ Մարմնավաճառը, եթե ընդգրում է ոստիկանություն, օրինակի համար, ինքը շատ հեշտությամբ դրել մարմնավաճառ, կարող է դուրս գալ այդտեղից առանց ոչ մի բանի, ոչ օրենքի բանի, այսինքն համարները փոխանակվում են, տեսնվում են, եթե տվյալ մարմնավաճառը շատ հնարավոր է և ոչ գումարով հանդիպի։ Տրանսգենդեր կինը փաստում է, ոլորտի օրինականացման դեպքում պետ բյուջե ավելի շատ գումար կմտնի, քան Բերման ենթարկելի ստուգանելու դեպքում։ Տրանսսեքս աշխատողների շրջանում լինում են հաճախորդներ, ովքեր ներկայանում են որպես ոստիկանության աշխատող և փորձում են այդպիսի լծակներ դնել, եթե դուք հիմա մեզ անվճար ծառայություններ չմատուցեք, մենք ձեր ընտանիքի անդամներին կասենք, կեղծ վկայականներ են հանում որպես ոստիկանական ներկայացիչներ ու փորձում են վախացնելով ճնշումներով գումարներ շոթել տրանսսեքս աշխատողներից կամ ինչպես ասացի, անվճար սեքս աշխատանք ծառայություն մատուցան այդ հաճախորդներին։ Տարբեր են կարծիքները, ամփոփող է իրավիճակը։ Անկախ վարչական տույժերից և Բերման ենթարկելուց Հայաստանում սեքս աշխատողների թվականակը էականորեն չի փոխվում։